Մարտի 19-ին ժամը 13:15-ի սահմաններում ոստիկանության Արաբկիրի բաժնում գողությունների վերաբերյալ ահազանգ ստացվեց։ Ահազանգողը հայտնեց, որ գողացել են Գրիբայդովի փողոցի առաջին նրբանցքում կայանված Honda, Toyota և Mitsubishi Magnishi 7 ավտոմեքենաների կողային հայելիները։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը տեղում անհրաժեշտ գործողություններ կատարելուց հետո անցավ հետախուզական միջոցառումների իրականացմանը։ Հետևողական աշխատանքի արդյունքում Արաբկիրի ոստիկանները տեղեկություններ ձեռք բերեցին, որ կասկածվող Արաբկիր վարշական շրջանի Գյուլբենկյան փողոցի բնակիչ է։ Որոնողական միջոցառումների արդյունքում 38-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Արաբկիրի բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Գողացված հայելիները հայտնաբերելու և դեպքերի հանգամանքները պարզելու միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։